Իհարկե չեմ ասի։ Բայց ի՞նչն է խնդիրը, որ չեք ասի։ Մտածում եք հարաբերությունները կլարվեն, օրինակ Մանավազյանի կամ Հովհաննիսյանի հետ, որ ասեք Մանավազյանին եք ընտրել։ Տիկին Մանավազյանն էլ, Հովհաննիսյան Արթուրն էլ իմ ընկերներն են եւ գործընկերներն են։ Իրենք իրենց ուրույն դիրքը ունեն քաղաքական դաշտում, իսկ քվեարկությունը եղել է փակ եւ գաղտնի։ Եթե մի բան փակ եւ գաղտնի է ի սկզբանե, բնականաբար արդյունքները Պաշտպանության հանձնաժողովի նախագահի թեկնածու եք դուք լինելու, պարոն Խաչատրյան։ Ասում են դուք եք։ Այսինքն մենակ ես եմ լինելու, հա, տենց են ասում, հա։ Կա, որ առաջադրվելու եք։ Այս պահին որոշում չունեմ եւ ընթացքում, եթե ունենամ որոշում, ես ձեզ կտեղեկացնեմ որոշման մասին։ Պարոն Խաչատրյան, բայց ինչից հետո պարոն Հովհաննիսյանը լքեց, այսպես ասած, քանի դեռ Նիկոլ Փաշինյանն էլ վերևում էր։ Հարգելիներս, նիստի ժամանակ մենք էլ ենք հաճախ դուրս ենք գալիս, ներս ենք մտնում,